Ինչի եք ձեռք տալիս ծրարներին։ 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 Հայրիկ, դրեք այսպես մի րոպե։ Ծրարներին ինչի եք ձեռք տալիս։ Նոր ինչ ասեցիք, որ տանում եք ընդով։ Հայրիկ ջան, հələ մեր մնացած հարցերը։ Մի րոպե, Հայրիկ ջան։ Ասա թող դնի։ Տեսնամ ոնց է, միշտ անգամ եք մեզ։ Դուք նոր ասեցիք, որ մի հատ հաստատեք, որ մի հատ հաստատեք, որ նոր ձեռք եք տվել։ Ինչին եմ ձեռք տվել։ Ծրարին։ Ծրարը ես դեռ գնում եմ կնիք եմ անում, տղա ջան։ Շատ լավ, շատ լավ։